Arm Studio թատերական խմբակը 1 տարեկան է։ Հոկտեմբերի 16-ին Իջևանի մշակույթի տանը Arm Studio-ի սաները հանդես եկան մեկամյա գործունեությունն ամփոփող ներկայացմամբ։ Ներկայացման ծրագրում ընդգրկված էր Հովհանես Թումանյանի Կիկոսի մահը եւ բարեկենդան հեքիաթները։ Երգ, բար եւ խաղարկություն, որի արդյունքում հանդիսատեսից 3 երեխա ստացավ անակնկալ նվերներ։ Այսօր նշվում է մեր ստուդիայի 1 տարին, երեխաները ներկայանալու են 2 ներկայացմամբ՝ Կիկոսի մահը եւ բարեկենդան, բայց մեր ծրագրի մեջ ներառվել են նաեւ հյուրեր, ովքեր շնորհավոր որելու են եկել Arm Studio-ի 1 տարին, որովհետև 1 տարի շարունակ մենք կապի մեջ ենք եղել Իջևան քաղաքի յուրաքանչյուր մշակութային ոլորտի հետ։ 1 տարվա ընթացքում երեխաները բեմ են դուրս եկել ամանորյա մոռացված խորհուրդ ներկայացմամբ, ունեցել են քննական շրջան, իրենք սերտ կապ են ունեցել քաղաքի Երևանի հետ եւ ունենք առաջիկայում նախագծեր, որի մասին չենք ուզում դեռևս բարձրաձայնենք։ Տոնական ներկայացման թատերական խմբի ների հետ մշակույթի տան բեմում հանդես եկան նաև Երևանի պետական համալսարանի Իջևանի մասնաճյուղի թատերական խմբի ուսանողները եւ Amp Dance Studio-ի սաները։ Arm Studio-ի հետ համագործակցում ենք արդեն 1 տարի է, ինչ ստեղծվել է այդ թատերական խումբը, ու շատ ուրախ ենք այդ փաստի արդիվ, եւ ամենակարևորը, որ շատ կարևոր գործ են անում, բացի այն, որ երեխաներին են կրթում, նաև զարգացնում են մշակութային կյանքը առհասարակ մարզերում, որը որ այսօր մեզ շատ պակասում է։ Դրա համար ես նախ եւ առաջ շնորհավորում եմ Արմինեին այս գեղեցիկ տոնի կապակցությամբ։ Ուզում եմ, որ ստուդիան ծաղկի եւ շատանան երեխաները, առհասարակ իրանց աշխատավոճը ինձ շատ է դուր գալիս, կուզենամ, որ շատ ներկայացումներ բեմադրեն, մենք էլ գանք ու ուրախանանք։ Arm Studio թատերական խմբակը հիմնադրվել է 2021 թվականի աշնանը։ Նպատակը Իջևան քաղաքում թատրոնի զարգացումն է։ Խմբակում երեխաները ստանում են խորացված գիտելիքներ թատրոնի, դերասանական գործի, խոսքի վարպետության ու բեմական խոսքի մասին։ 1 տարին շատ բան ապացուցեց, 1 տարին իր արդյունքը տվեց, այսպես ասեմ, պտուղները տվեց։ Այսօր երեխաները խաղացին ներկայացում, ճիշտ է, փոքրիկ ներկայացումներ 2, բայց շատ լավ խաղացին, հետաքրքիր մասնակցություն ունեցան, ապացուցեցին, որ այս 1 տարում իրենք իսկապես շատ բան են սովորել։ Գիտեք, երբ որ մարդու մեջ կա հոգի, զգացողություն, անգամ եթե ինքը ծիծաղեցնում է, այդ էլ պիտի լինի, այդ հոգին զգացողությունը պիտի լինի, իսկ ես երեխեքի մեջ կար։ Թատերական խմբի սաների հետ աշխատում են Գաբրիել Սունդուկյանի անվան ակադեմիական թատրոնի դերասան Նարեկ Հայկազյանը, Երևանի պետական կամերային թատրոնի դերասան Անդրանիկ Հարությունյանը եւ պրոդյուսեր Զորաբ Հայրապետյանը։ Առասարակ թատրոնը երեխաների ու մեծերի կյանքում պետք է լինի, այսպես ասեմ, երկրորդ տամպես վայր, ոնց որ ես եմ ապրում, իրականում անկեղծ թատրոնով եմ ապրում, ոչ թե թատրոնի աշխատավարձով, այլ թատրոնով եմ ապրում, ինչի որտեղ հենց մանկուց սիրել եմ թատրոնը, ու մի տեսակ անկեղծ առանց թատրոն չեմ կարողանում պատկերացնել իմ կյանքը։ Ճիշտ է, մարզերում մի փոքր մշակութային կյանքը թույլ է, հենց այդ պատճառով էլ մենք այսօր այստեղ ենք, որպեսզի բարձրացնենք մշակույթը մարզերում, հենց սկսել ենք արդեն Տավուշի մարզից։ Ես քանի արդեն ոլորտ անգամ է ես երեխաների հետ շփում հաստատել եմ, ունեմ բեմում անգամ խաղացել եմ ես երեխաների հետ, հենց ու իրանք շատ ուժեղ ապագա ունեն, բոլորը միջայլոց, բոլորը ուժեղ ապագա ունեն թատրոնի ու մշակութային կյանքում։ Arm Studio թատերական խմբակը շարունակելու է իր աշխատանքները եւ խոստանում է ներկայանալ նոր ներկայացումներով։